Նույն պարոն Ծառուկյանը ինքը ոչինչ չի արել եւ իր վրա գործ է կարվում, իրոք, հա, Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանին մենք խնդրել էինք, որ դուրս գա ինչ-որ հայտարարություններ անի կապված այդ առևտրի կենտրոնի չարաշահումների, չգիտեմ ինչի հետ։ Այդպես չէ, չէ։ Մարդը անցել է իր լիազորությունները, կատարել է արարքներ, որոնք նկարագրված են քրեական օրենսգրքով, եւ համ էլ ձեռքի հետ, երբ որ պետք է լինում, մտնում է քաղաքականություն։ Ինչու է մտնում, դա իր գործն է։ Բայց սա չի կարելի սրանով պայմանավորված ֆիլտր դնել, ասել ով որ քաղաքականությամբ է զբաղվում, ինչ ուզի կարող է անել։ Վարդան Ղուկասյանն էլ ընտրված քաղաքապետ էր, չէ՞, Գյումրիում։ Ոնց եղավ։ Ձայնագրությունները, օրինական կերպով արված ձայնագրությունները մեր ականջով լսել ենք։ Ոնց է կաշառք պահանջում իր աշխատասենյակում նստած։ Հիմա ասենք, չէ, լավ, նա քաղաքականության մեջ է, ոչինչ որ կաշառք է վերցնում, ինչ անունը, պահանջում։